Արդ աղոթքով, բախքով, սուրբ սիրով, շնորհալի հույսով եւ բաղցալի մղումով պատրաստ լանք քու գամքդ կդարելու Տեր Աստված։ Ահով ու երգյուղով չանանք միշտ հառաչանալ բարեբաշտության մեջ եւ երբեք չբացի մեր մեջ արակինություններ ու վաստակը։ Թող ամեն դեղ հոգեվորապես եւ անխափան կատարենք մեր աղոթքի ծառայությունը, թե դան մեջ, թե ճամփու ընթացքին, թե աշխատանքի, թե քնանալու եւ թե արթնանալու ժամանակ։ Թող մեր սրտեն փխած աղոթքներն ու խնդրանքները խաղաղություն տան մեր հոգիներուն, իսկ մտքին արդասուկով զղջում։ Թող այս աղոթքները մաքրեն մեր միտքն ու մարմինը չար ցանկություններեն, միշտ բարավորելով ամենասուրբ երրորդությունդ, այժմ մինչև հավիտյանս։ Ամեն։